սա պատկերացրեք աստորեն հանգիս ցեղանի շուրջ նստած ինչ բարերա օգտագործ եւ սա իրավաբան գիտնական բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները կատարող երկրորդ իրավական արձանագրումը շատ կարեւոր է դա այն է որ այդ ձայնագրությամբ հաստատվեց որ 2021 թվականի հունիսի 20-ի ընտրությունները զրո աստիճանի լեգիտիմություն որովհետև Գայք Ջանգիրյանի ընտրության ժամանակացույցը նայեք, երբ ինքը ընտրվեց ազգային ժողովի կողմից եւ դրանից հետո սկսվեց նախընտրական շրջանը եւ մարդ այդ ձայնագրության մեջ ասում է ներողություն եմ խնդրում մեր հասարակությունից իմ նախկին ուսանողներից բոլորից ուղղակի ստիպած եմ սա բառացի մեջ դնել ինքը ասում է որ իր վզին դրել են որ ինքը այդ գործը պետք է անի գործն են այն է որ քոչարանը դաշնակցությունը չգան իշխանության իսկ ձեր կարծիքով ո՞վ է դրել Ջանգիրյանի վզին Ուիչ կներեք ես գիտեք ինչ եմ ուզում ասել եկեք առիթից օգտվելով այս հնարավորությունը օգտագործելով ես գիտեմ որ ձեր նախին գործընկերը մամլո խոսնակն է Գայք Ջանգիրյան ես օրինակ Լիլիթին Շաբոյան ճանաչել եմ դատական գործընթացները լուսաբանելու ընթացքում տեսել եմ իր արդար մղումները երբ ինքը ամեն մի քրեական գործի դետալի վերաբերյալ ինչպիսի ճանասիրության հարցեր էր տալիս եւ այլն ես կարծում եմ այդ հարցը ոչ թե ինձ ուղեք այլ ուղեք ձեր գործընկերոջը նախկին գործընկերոջը եւ հարցրեք ինքը լավ է զգում իրեն այն հիմնարկում որը Գագիկ Ջանգիրյանը բնութագրել է թե ինչ համակարգ է հանդիսանում ես այդ հարցին չեմ կարող պատասխանել ինքը լոպե շուտ պետք է հեռանա այդ պաշտոնից ի սկզբանե լեգիտիմ չի եղել այդ պաշտոնում գիտեք համանդրականության խնդիր կար բայց համանդրական դատարանն էլ ավաղ շատ դաժան ձևով սպառեց իրեն ինչևէ Գայք Ջանգիրյանը չի կարող պաշտոնավարել դուք հասկանում եք նման մարդը նման բառամթերքով չի կարող պաշտոնավարել եւ այո իր նկատմամբ քրեական հետապնդումն էլ պետք է հարուցվի բայց կներեք այստեղ էլ ես մի հարցադրում բարձրաձայնը Դուք պատկերացնում եք, որ իրավապահ համակարգը քրեական հետապնդում հարուցի Գայք Ջանգիրյանի նկատմամբ։ Այն իրավապահ համակարգը, որին ինքը բառացի ասում է, որ այն երկրորդ, երրորդ գործերը ինքը գարանտա կանգնում, որ այդ գործերը ընդհանրապես չեն ստանա, չէ Ստեփանը ներկայ է իր գարանտ կանգնելուն։ Ստեփան Միքայելյանն էլ ի դեպ փաստաբանական դպրոցում իմ դասախոսն է եղել։ Լավ, ինքն իրան ոնց այն ասում։ Ես ազնվորեն եմ ասում, ինձ մոտ գարշանքի զգացում առաջացել է ձայնագրությունը լսելուց ու մենք նորից եմ ասում, խոսում ենք իրավաբան գիտնականի մասին։ Եկեք ավելի պարզ ներկայացնեմ, հա՞։ Իրավաբան գիտնական է օրինակ դոկտոր պրոֆեսոր Արթուր Ղամբարյանը։ Իրավաբան գիտնական է։ Դուք պատկերացնում եք մի օր Արթուր Ղամբարյանը այդ տեսակ խոսակցություն բարի, դուք դա պատկերացնում եք, իսկ Գայք Ջանգիրյանը եւս իրավաբան գիտնական է։ Ու ամենակարևորը ունենություն են ասում։ Դուք ճիշտ եք, չէ՞, ընտրությունները եւ նախընտրական շրջանը, ինչպես նաեւ հետընտրական շրջանը։ Վստահ եմ հիշում եք, ինչպես ընտրություններից մի քանի օր առաջ ձերբակալվում է Արմեն Չարչյանը։ Իրավապահ համակարգ, դատական համակարգ։ Հիշում եք, որ դատավորը ժամերով անհետացել էր Չարչյանի գործով որոշում կայացնելու։ Դուք հիշում եք հունիսի 20-ին, կարող եք իդեպ, քանի որ այսօր նաեւ էլ հունիսի 20-ն է, 1 տարի առաջվա իմ ուղիղ այդ եթերը նայեք Facebook-ով, որտեղ ես խոսում եմ, որ մնացական Մարտիրոսյանը, հայտնի դատավոր մնացական Մարտիրոսյանը, հունիսի 20-ին խուզարկության որոշում էր տվել Սիսիանում տեղակայված Հայաստան Դաշինքի նախընտրական շտաբում։ Բայց ամեն ինչ ինչի համար էր արվում։ Բա դրանից հետո հետապնդումները ինչի համար էին արվում։ Դա համանդրական դատարանը, կներեք, ցույց տվեք ավարտեմ, բանույս համանդրական դատարանում քննությունը ինչի արդյունք չէր տալիս, որտեղ Գայք Ջանգիրյանը խոստացել էր ինքը գործ ուներ անել։ Կներեք, այդ բզի հատվածը հիմա բոլոր դեպքերում էլի չկրկնեմ, բայց ինքը գործ ուներ անելու եւ շատ կոնկրետ գործ ուներ անել։ Ու նորից կոնկրետ այն աստիճան, որ ընտրությունների շրջանին է դա վերաբերում։ Հիմա ես նաեւ մի ռետորական հարցեր տամ։ Սիրելի Տիկին Անդրեա Վիկտորին, սիրելի Տիկին Թրեյսին, դուք հասկանում եք, դուք ում հետ եք նստում, ինչ որ դատական բարեկամություն եք ներկայացնում։ Ես այսպես ասեմ, մենք այսօր Հայաստան խմբակցությունը հայտարարությամբ են հանդեսի։ Հիմա փող իրեն, ցեմ ժամկետներում հրապարակավ հաստատեն, որ իրենք այո գիտեին ում հետ էին բարեփոխումներ իրականացնում եւ դա է իրենց բարեփոխումների, դատական բարեփոխումների երեսը։ Պարոն Վարդեւանյան, հիմա թող դա հաստատեն կամ էլ հրաժարվեն։ Բայց այն, որ Գայք Ջանգիրյանը չի կարող այլևս պաշտոնավարել,
կներեք, սա արդեն հայտարարությունը սահման ունի, իհարկե, այս իրականության մեջ, այս օրվա իշխանությունների պայմաններում, իրենք միշտ կարացել են հակառակ ապացույցը, բայց նորից եմ ասում, դուք պատկերացնում եք, ԵՄ-ը դեսպանը գա նստի մի մարդու հետ, ով պատմում է առյուծի եւ գազանների պատմություններ, եւ ինչեր է առյուծը անում այդ ընթացքում։ Լուրջ։ Բան արտադրանքը ասում է, որ Ջահանգիրյանը պետք է պատասխանատվության ենթարկի, բայց գտածա մեկ այլ անդամ, դոկտոր Բեկմեզյանը ասում է, որ այդտեղ առյուծը իրավական ռեցե տար չի տեսնում։ Գրիգոր Բեկմեզյանին հարցրեք ինքը քրեա իրավական ոլորտի մասնագետ է, թե քաղաքացիա իրավական։ Եթե ու դա կարակ ճշտեք դուք նաև։ Գրիգոր Բեկմեզյանը հանդիսանում է քաղաքացիա իրավական ոլորտով նախկին փաստաբան, զրպարտության գործերով բավականաչափ արդյունավետ ներկայացություն իրականացրել է այդ նախկին ներկա ժամանակահատվածների ջերբաժանում, նույնիսկ գեներալ Խաչատուրովի գործով է փաստաբան եղել եւ լավ փաստաբան է եղել, բայց քրեա իրավական ոլորտի վերաբերյալ մեկնաբանություններից թող զերծ մնա, որտեղ դրա ոլորտի մասնագետը չի։ Ես ինքս քրեա իրավական ոլորտի մասնագետ եմ, իդեպ նաեւ այդ ոլորտում գիտելիքներս կարծում եմ հստակ է, հասկացի տեղիք չի տվել։ Պարոն Ջանգիրյանը ուղղակիորեն լիազորությունների չարաշահման անցման հետ կապված հստակ ինքնախոստովանական դիտարկումներ է անում։ Ի վերջո Գայիկ Ջանգիրյանը խոսում է նրա մասին, որ ինքը կարող է գործեր տորնուս տալ եւ ընթացք տալ։ Հիմա ինքը կարծում եք, որ դեռ քեն կաշկանդրել է զուտ են հանգամանքը փոխակերպությունը տեղի ունեցել հապսի սեղանի շուրջ հակառակ դեպքում կմեկնաբանի հակատարվածի գետը։ Չէ, որովհետեւ ուրիշ իրադարձություն։ Ես հետեւյալը կասեմ, ես համոզված եմ իրենք մեկնաբանելու բան չունեն, դրա համար էլ չեն կարողանում մեկնաբանել։ Իրենց մեկնաբանության կարիքն է չկա։ Ազնվորեն ես չեմ տենում մեկնաբանության կարիք։ Կա մի բան, հայտարարության կարիք, այն է հրաժարականի մասին, որը կարող է, այսպես ասենք, զբաղվել ոչնչով ռիսկը քաղաքական գործի քննության։ Բան Վարդեւանյան, ծանոթ են հավաքվել 5 կամ 10 րոպեից մեկնարկել։ Իրավական 0 նշանակություն ունի նույն Գայիկ Ջանգիրյանի այդ միտքը, որ արտահայտում է, դուք տեղյակ եք նաև Ռուբեն Վարդազարյանի նկատմամբ հարուցված քրեական գործը եւս համանման մի իրավիճակում է տեղի ունեցել եւ գիտեք ԱԱՑ-ն շատ պատշաճ ապացույց է դիտարկել եւ ասեմ նաեւ երկրորդը իդեպ իրավական հիմնավորումների տեսանկյունից Գայիկ Ջանգիրյանը այլևս ԲԴԿ-ի որևէ մի կարգապահական բառույթով, այդ թվում հենց նույն Ռուբեն Վարդազարյանի կարգապահական բառույթով, որպես դատավոր չի կարող հանդես գալ։ Մենք հիմա նաեւ առաջարկում ենք գործընկերներ ջան, շարունակեն այսօրվա ինձներ շտաբ հավաքի առարկայի վերաբերյալ կարևոր գործ ունենք անելու, ձեզ էլ շնորհակալություն։ Մի հարց էլի պան Վարդեւանյան, դե կարելի ինքը այնտեղ ասում է, որ նախագահի վրա ազդեցություն է ունեցել ժամանակին, հա, կառավարել է նախագահը, կառավարել։ Ձեր գնահատմամբ Գագիկ Ջանգիրյանը դատաիրավական ոլորտում ինչպեսի ազդեցություն ունի։ Ես այդ ինչ կերպար է նա, ինչ ֆիգուր է նա իր ազդեցությունը։ Նորից կասեմ, պաշտոնից անհապաղ հեռացման ենթակա սուբյեկտ է, քրեական հետապնդումն էլ իր նկատմամբ պետք է իրացվի իր ինքնախոստովանականի վերաբերյալ։ Ուղղակի դա հաշվի առեք, անալոգիան անցկացնենք։ Չալաբյան Ավետիքի դեպք, Գայիկ Ջանգիրյանի դեպք, անհապաղ Չալաբյանի դեպքում արձագանքեցին ձայնագրությանը։ Դե հիմա տեսնենք, որն է երկակի ստանդարտի դրա ավարտն էլ էլի, այդ հայտարարության ավարտ պետք է լինի, սրան էլ ավարտ պետք է լինի։ Առաջարկում եմ շարժում։ Շնորհակալություն։